Լավ, եկեք խոսենք այս վերջի իրադարձություններից, ես հուսամ Արտակը կմիանա մեզ, եթե չի ստացվում, ուրեմն ես մենակ կխոսեմ։ Եկեք խոսենք այս վերջի իրադարձություններից, ինչ է կատարվում Երևանում։ Ուրեմն դեպուտատը Վահագնը, բոլորը ճանաչում եք։ Մի տղան, հա, բանում, պարլամենտում խոսում է, դեպուտատը, ինքը խոսում է։ Իր մայրիկի վրա հարձակում է եղել։ Մայրիկը 70 անց կին է։ Ես ձեզ սենց ասեմ, ես անգամ Ռոբերտ Քոչարյանին, դուք գիտեք ես ինչքան եմ ատում այդ մարդուն, Սերժ Սարգսյանին, ոչ մայրին, ոչ կնոջը չէի կպնի, որովհետև ես հայ եմ։ Այդ կնոջը կպնելուց դուք չեք հասկանում, դուք ինչ եք անում։ Քու հերը ասում է տղա ունեմ, արա։ То есть 7-8 հոգի հավաքվել եք ջահել տղեկով, 70 անց կնոջը կպել եք։ Մերդ գիտի հերդ ով է, արա։ Տենց բան մենակ ուբլյուդը կկարա իրան թույլ տա։ Տարիքով կնոջը կպնեն։ Դուք իմ կրիտիկան գիտեք, գիտեք ինչ ձև եմ վերաբերվում, հա, էֆիրում երբեք ես հայհոյանք չեմ ասել, բան չեմ արել, բայց իմ կրիտիկան դուք գիտեք դրանց։ Բայց կնոջը կպնել, тем более տարիքի, դա ես չգիտեմ, դա ամոթ է, դա մի հատ գյուր բգյուր, ուրիշ բառեր չունեմ ասելու։ Արտակը էլ ուզում է մտնի, Արտակը չի կարողանում մտնի։ Одобрить։ Հիմա Արտակ ջան, եթե ինձ տեսնում ես, я одобрил, դու պետք է ինչ-որ բան սեղմես այնտեղ, որ կարողանաս մտնես։ Հա, ինչի մասին է խոսքը, ժողովուրդ ջան, որ ես որերորդ էֆիրն է զգուշացնում եմ, որ պրովոկացիաները Հայաստանի Հանրապետության հանդեպ, մեր կառավարության հանդեպ, մեր ժողովրդի հանդեպ շատ ուժեղանալու են։ Արտակ ջան, չի ստացվում, էլ ներվերս էլ չի դիմա добавление, ну-ка։ Հա, ստացվեց ոնց որ։ Всё, ստացվեց։ Привет։ Ողջույն բոլորին։ Արտակ ջան, Գոռ ջան, ես այսքան չեմ ուրախացել, անգամ երբ որ գիտական աստիճանը ստացա, այս աստիճանի չեմ ուրախացել, ոնց որ երբ որ ստացվեց քո եթերին միանալ, էլի վերջապես։ Հա, Արտակ ջան, բանը, խոսում էի, ինձ թվում է դու ավելացնելու բան կունենաս, Վահագնի մասին, պատգամավորի, որի մայրիկին կպել են։ Հա, ու ասում եմ, Արջան, Երևանի տղա ես, ոնց որ ես, հա։ Հիշում ես Հայաթում, որ մի հատ տարիքով կին էր գալի, ով ուզում էր լիներ։ Կային Հայաթում ճնշված տղեկ մի քիչ, բան, որ միշտ ճնշում է, բայց եթե իր մաման է գալիս, մայրն է գալիս, այն պակետները ձեռքից վերցնող, ուղղում ենք տուն, չէ՞, ուղեկցում ենք տուն, բան ենք անում։ То есть մեր հայ տղեկը, ես չեմ ասում մենակ Երևանում, ինձ թվում է դա Գյումրիում էլ է եղել, Վանաձորում էլ է եղել, Իջևանում էլ, Սյունիք եւ այլն։ 70 անց կնոջը կպնելը, твои комментарии, Գոռ ջան, այն ինչը դու նկարագրեցիր, հա, ես իմ աչքով եմ տեսել, մենք, ես երբ որ փոքր էի, ապրում էինք Աբովյան փողոցի վրա, այն Զեփյուռ վարսավիրանոցի շենքներ։ Ուրեմն մորս մորքուրն էր մեզ հետ ապրում, մեկ էլ, դե ասենք, ես դասի էի գնում, հա, ծնողներս գործի բան, գալիս ենք, տեսնում ենք տանը մի քանի հատ մեծ ձմերուկ կա, դե մորս մորքուրն էլ տարիքով կին էր։ Հա, այ մորքուր, այս ձմերուկները ոնց ես բերել շալակի, ասում է, ես չեմ շալակել։ Խանութում, ասում է, առան, դե ջահել տղա կար, առաջարկեց բերել, էլի դա։ Ու իրոք, Հա, այդ ոնց որ ասում ես, այդ մոտեցումը կար, եթե տարեց կին ա, եթե ինչ որ օգնելու բան կա, միանշանակ։ Դա, հա, Երևանում այդ սովորույթը կար, կարծում եմ, որ շատ տեղեր կար։ Հիմա ինչ որ, հա, էլի, ոնց որ դու շատ ճիշտ նկատեցիր, սա անհասկանալի է, սա մեր մեջից չի, որտեղից է սա գեներացվել, պարզ չի։ Եվ սա իհարկե նողկալի է, էլի, ինչ ասեմ, դա բոլոր բարոյական պատնեշներից այն կողմ է, էլի, գտնվում։ Իմ կարծիքը նա է, Արտակյան, որ հա, իրոք սա հայկական չի, սա Երևանինը չի, սա ընդհանրապես Հայաստանը չի։ Սա եկել է Ռոբերտ Սաիդովիչ Քոչարյանից։ Իրա այն համբալների մեջ սա մտցրել է ադրբեջանականը։ Հայերը տենց մեծ կնոջը չեն վերաբերվում։ Չի կարա մեր մենտալիտետով մարդը տենց բան անի։ Ցավն էն ա, Գոռ ջան, ախր ես ինչքան գիտեմ, նորմալ ադրբեջանցիներն էլ այտենց չեն վարվում։ Երբ որ մենք Ավանում տուն ստացանք, ապրում էինք այնտեղ, կողքի պադիեզդում ադրբեջանցի ընտանիք էր ապրում, շատ նորմալ էին իրանց պահում։ Սա Дело в том, что չէ, նորմալ ադրբեջանցի ես այդ հասկացողությունը արդեն չունեմ, նորմալ ադրբեջանցի իմ համար չկա։ Հա, բայց դու խոսում ես շատ, հա, ինտելիգենտ, ոնց որ դու միշտ, հա, որ իրանց մեջ կարային նորմալ ադրբեջանցի լինեին, իրանք էլ տենց բան չէին անեն եւ այլն եւ այլն։ Ուղղակի այս 44 օրվա պատերազմը ինձ ընդհանրապես սպանեց։ Ես իրանց չեմ կարող վերաբերվեմ, որտեղ մի հատ նորմալը մեջ գտնեմ չեմ կարող, բայց հա, даже ինձ թվում է անգամ թուրքը իր ազգին սենց չի վերաբերվի։ Կնոջ Հա, այս բարքերը խորթ են, հա, առհասարակ խորթ են այս բարքերը, մեր տարածաշրջանի համար ամբողջովին, էլի, չգիտեմ, սա ոնց է արմատացել մեր մեջ, եթե կարելի է մեր անվանել, հա, նրանց, ովքեր իրանց թույլ են տալու նման արարքներ, իրանք այդքան էլ մերը չեն, էլի, ես ոնց հասկանում եմ, բայց ցավոք այդ երևույթը կա։ Դե էլ եմ ինձ թվում է հենց այդ ադրբեջանցիներից էլ մտավ, Ռոբերտ Սաիդովիչ Քոչարյանից էլ հենց մտավ Հայաստանի մեջ ու իր մանգլավիկներին այդ պսիխոլոգիան մտցրեց, որ կարելի է կինա, երեխա է, բանա եւ այլ եւ այլ, հա, այդ ամեն ինչ անել, սա անցնում է за методами не следим։ Այդ դրա համար Երևանում տես բան հնարավոր եղավ։ Վագն Ալեքսանյանը ոչ ընկեր է սա, ոչ բանա եւ այլ եւ այլ։ Հիմա իր տեղը կարող էր, չգիտեմ, Նարեկ Նարեկյանը։ Բայց իր մայրին տես վերաբերվել, ով ուզում ա լինի։ Արա հերետ ասում ա տղա ունեմ։ Այդ ոնց կանանք տես բան մենք մեզ թույլ տանք։ Բա գնացել ես տուն, հերը չի ասել, էս ինչ արիր։ Ցավալի է, իհարկե, ահավոր ցավալի է։ Ես կարծում եմ, որ եթե ոչ ուղղակիորեն, այլ անուղղակիորեն, հա, դու ճիշտ ես, այդ բռի բարքերը, ոնց որ Ռուբեն Հախվերդյանն էր ասում, այս կեղտոտ ասիական մութ բարքերը ու դեմքերն ինչ սազում են դրանց, այդ կեղտոտ ասիական մութ բարքերը իրոք բերվեցին այդ տխրահռչակ կլանի հետ մեկտեղ, հա, որոնք չունեին բարոյական նորմեր, չունեին սահմաններ, իրանց արարքների մասին ստե ավելորդ է, էլի, ես չգիտեմ, 60-րդ անգամ հիշատակեմ, որտեղ բոլորին հայտնի է ինչ օրը գցեցին իրանք Հայաստանը եւ ինչ օրը իրանք գցեցին մեր հասարակությունը։ Փաստորեն այսինքն երևույթներ կան։ Այո, հիմա նայ, քանի որ ես էֆիրներում շատ անգամ ասել եմ, որ մեր բաներն են փոխվել, մեր իդեալներն են փոխվել։ Գողական կինոները, չէ, սենց մտել են, մեր ջահելությունը, երիտասարդները, наркотики, казино, а для наркотиков и для казино нужны деньги։ Իսկ քանի որ դու հիվանդ ես, արդեն թե նարկոտիկը, թե կազինոն, իսկ մեր մոտ շատ վաղ հենց երկուսով ես հիվանդ։ Արդեն սրբություն չունես, այնքան որ ում ուզում ալնի գցես, ինչ ուզում անես, եւ այլը, եւ այլը, բայց որ այդ նարկոտիկի փողը հերիքի ու կազինո գնաս խաղաս։ Մեռա ասելով, կազինոն պետքա փակվի։ Հայաստանում ոչ օնլայն կազինո, ոչ բան կազինո, չի պետքա լինի, Ադրբեջանը հետի արեց։ Թշնամուց էլ է կարելի սովորել ինչ-որ բաներին։ այս այսօրվա այս Իլխամիկը, Ադրբեջանի նախագահան հիմա որ կա, ինքը մի օր 5 միլիոն դոլար կազինոյում կրվավ Բաքվում։ Հիշում ես, չէ՞, պատմությունը։ Մյուս օրը Ալիևը փակեց ամբողջ Ադրբեջանում սա կազինոները։ Բա հիմա Երևանում, Հայաստանում մեր երեխեքն են այդ կազինոն խաղում։ Մեր երեխեքը, որ աշխատում են, մեկը 500 հազար դրամ աշխատում, մեկը 300 հազար դրամ աշխատում, կողքը կարակ մի հատ զրո դնեք, ժողովուրդ ջան, կարա լինի 5 միլիոն։ Կազինո կրվողը թիվը կապ չունի։ Ինքը մի ժամում կրվում է, թե են, թե են։ Պրոստը եթե աշխատել է 100 հազար դրամ, ինքը ստավկեքը քիչ է դնում, կրվում է, եթե ինքը ստանում է միլիոն դրամ, ինքը ստավկեն բանը մեծացնում է, էլի կրվում է։ Հայաստանի Հանրապետությունում կազինո չպետք է լինի։ Ու ես մի հատ կազինոյի տիրոջ մասին ասեմ, անունը հիմա չեմ տա, հələ որ չեմ ասում։ Вот как раз этот человек, վերևները շատ կապեր ունի, բաներ ունի եւ այլ եւ այլ, մի քանի հատ կա, չէ՞, ասենց ամենահայտնիները, հա։ Ինքն էլ ֆինանսավորում է գոմոսեքսուալիստներին շոու բիզնեսում։ Ոչ մի աղջկան չի ֆինանսավորել ոչ մի անգամ։ Արա պրծեք էսի, փակեք էսի Հայաստանում։ Ժորժ ջան, էլ եմ ասում, անունը չեմ տալիս։ Причём ես բան չեմ, որ էսի գիտեք, գեյ ա, պետք է գնանք ծեծենք, բան, չէ, բայց ամեն ինչի չափ ունի, չէ՞։ Հա գեյս քո համար ես գեյ, բայց եթե այս բաներն, կազինոն ես առաջ տանում, գեյին ես առաջ տանում, նարկոտիկի կլադները քոնն ա, եւ այլ, եւ այլ, հա ինչքան։ Կարծում եմ մենք հիմա քաղում ենք, նու նախ ասեմ, որ հա, ցավոք այդ բոլոր երևույթները, որը դու թվարկեցիր, այսօր լուրջ խնդիր են դառել, թե Երևանում, թե առհասարակ Հայաստանում։ Կարծում եմ մենք հիմա քաղում ենք այն դաժան տարիների պտուղը, երբ որ դպրոցական տարիքի երեխաները ստիպված էին դպրոց գնալու փոխարեն, ասենք, ինչ որ մի հատ փոքր սեղանիկի մոտ կանգնել եւ վաճառել այնտեղ, չգիտեմ, ծամոն, չուկի, հա, այնտեղ էլ չեմ ասում ուրիշ ինչ, հա, իրար կողք այսպես դրած, որ իրանց գոյությունը կարողանան պահպանեն։ Այն ինչը, որ մեր ազգի հետ արեցին, հետևաբար այսենց սկսած Լևոնից, շարունակելով Ռոբերտով, Սերժով, հա, դա հələ երկար եւ երկար մենք դրա այդ այրոցքը, изжогան, հա, մենք հələ զգալու ենք։ Ոնց ասեմ, ռուսերեն լավ բառ կա, էլի, мы развратили поколение։ Ոնց որ մենք բարոյազրկեցինք մի սերունդ, բարոյազրկեցինք, եւ եթե մի սերունդ ընդամենը, դա հələ լավ կլիներ, էլի, ցավոք սրտի չէ, ավել քան մի սերունդ։ Եվ հիմա այդ բարոյազրկված սերունդը, այդ ինչ ասեմ, էլի, թմրանյութի մշակույթը, որը դե մենք հիշում ենք այդ ամեն ինչը սովետի վաղտվանից, ասենք, շատ է տարածված էր գյուղերում, կար քաղաքում էլ բան էին, կանեփ էին ծխում, իսկ ծանր թմրանյութերը դա հազվադեպ երևույթ էր, էլի, ասենք, մորֆին, նման ինչ որ բաներ, ու հազվադեպ, ու ասենք, բոլորը այդ, չգիտեմ, շենքի բնակիչները մատով ցույց էին տալի, ասում էին, այսա սրսկվող է։ Այսօր երիտասարդության մեջ դա նենց է տարածվել, որ ավելի հեշտ է մատնացույց անել նրան, ով որ ոչ մի ձև թմրանյութ չի օգտագործում, հա, քան թե նրան, որը ինչ որ այդ բազմաթիվ ձևերից մեկը օգտագործում է։ Կարծում եմ մենք հələ շատ շատ պետք է աշխատանք կատարենք կրթելու այս երիտասարդ սերունդը, հա, որ խելքի բերենք ու չգիտեմ, երբ մենք կունենանք արդյունքը։ Ցավով եմ ասում սա, բայց անկեղծ չեմ պատկերացնում, երբ մենք կունենանք այդ վերջնական ինչ որ մի արդյունք։ Արջան, եթե գնանք նրանով, որ քանդելը ավելի հեշտ է, քան կառուցելը, եթե երկու սերունդ է քանդվել, երևի 3-4 սերունդ պետք է կառուցվի։ Ցավոք տենց է, բայց հա։ Մի հատ թեմայից խոսանք, Արտակ ջան, եթե թույլ կտաս։ Ուրեմն մայիսի 9-ը Նիկոլի գնալը Ռուսաստան։ Հա, ես իմ կարծիքը ասեմ, եղբայր ջան, ու դու ասես։ Քոնը, հա, եթե Նիկոլը գնաց հանկարծ Մոսկվա, ժողովուրդ ջան, բոլորի դեմ եմ ասում։ Եթե Նիկոլը մայիսի 9-ին գնաց Մոսկվա, դուք բոլորը գիտեք, բոլոր ինձ նայողները գիտեն, հա, ժողովուրդը, որ ես Նիկոլին իշխան поддержка անում բան, հա, կրիտիկան շատ եմ արել։ Բայց սրանով ամեն ինչը կավարտվի։ Իմ համար Նիկոլ Փաշինյան գոյություն չի ունենա։ Այնտեղ Մոսկվայի պարադում լինելու է Ադրբեջանի սպեցնազը, հրապարակում քայլելու է, Նիկոլ Փաշինյանը դա ընդունելու է, իմ համար դա ընդունելու չի։ Բացի դրանից, անգամ ռուսների ամենատուզիկները, մանգլավիկները, երեք պրեզիդենտ, երեք պրեզիդենտ հիվանդացան։ Ոչ ոք չի խանգարում մեր վարչապետին հիվանդանա։ Այն կոմենտի մեջ էի գրել՝ հորքուր մորքուր հիվանդանոց, ներող աղբերես, հորքուրես, հա, եւ այլն։ Դե պարզ է, որ դա սպիտակ թելերով բան է արած, կարած է, հա, բոլորը կհասկանան՝ խի է հիվանդացել։ Բայց այդ իմ համար կարևոր է, որ այս պետության պարադին, որ իրանք սարքել են մի հատ դրոշ, որ մեր հայերը իրանց հաղթանակի համար զոհվեցին, 300 հազար հայ, իրանք մոնոպոլիա են վերցրել այդ հաղթանակին, մենակ իրանք են հաղթել։ Ոչ մի ազգ չեն հաշվում։ Հայ, վրացի, ուզբեկ, ամերիկացի, անգլիացի եւ այլ, եւ չէ, մենակ իրանք են հաղթել։ Այդքան զոհ տվեցինք, հիմա էլ մենակ իրանք են ասում, մենակ մենք ենք հաղթել, մենք էլ չուրկա ենք, հիմա էլ Նիկոլը գնալու է այդ պարադին կանգնի, մի հատ էլ Ադրբեջանի զորքն անցնելու այնտեղ, մի հատ էլ, չգիտեմ, պոլկը անցնելու, բատալիոնը անցնելու եւ այլ, եւ այլ։ Հա, для меня абсолютно изменится отношение, если он это сделает. Твои комментарии, Արտեր ջան։ Դե նախ եւ առաջ այդ թեման արդեն զավեշտ է դարձել նրանից հետո, որ Ուկրաինայի նախագահ Զելենսկին հայտարարեց, որ նա չի կարող երաշխավորի ոչ մի բան Ռուսաստանի տարածքում, այդ թվում այդ շքերթի օրվա անվտանգությունը մասնակիցների, քանի որ Ռուսաստանի տարածքի հետ ինքը կապ չունի եւ ինչ է կատարվում Ռուսաստանի տարածքում, դրա համար ինքը պատասխանատու չի։ Դրանից հետո ասել քեզ, ես դրա համար այս ընթացքում հա ժպտում էի ու ծիծաղում էի, հա, երբ որ պատմում էիր այդ ամեն ինչը։ Դրանից հետո ոնց որ դու ասեցիր, այսենց հերթով ինչ որ վարակը սկսեց կոնկրետ այդ նախագահներին եւ առաջի դեմքերին, ովքեր որ հրավիրված էին եւ իրանց արդեն հավանությունը տվել էին, հա, մասնակցելու շքերթին, հա, հիվանդությունը սկսեց սենց, հա, կետային սկսեց խոցել էլի իրանց։ Եվ ամենազավեշտալին այն էր, երբ որ Պուտինը հայտարարում է, որ, նու, ինքը չհայտարարեց, իր կողմից, ասենք, իր աշխատակազմի կողմից հնչեցվեց մի հայտարարություն, որ Պուտինը մասնակցելու է այդ շքերթին հեռավար կարգով, տեսակապով։ Հա։ Հիմա անցնենք լավ մեր հարգարժան վարչապետին, մենք երկար տարիներ տեսնելով ոնց է ինքը, մի քիչ ժողովրդական լեզվով ասեմ, հա, ոնց է ինքը չորում Պուտինին, ասում ենք, լավ էլի, այ Նիկոլ, այտենց չի կարելի։ Մի քիչ պիտի դիպլոմատ լինես, մի քիչ տենց, հա, էլի, ցույց չտաս, որ այտենց դու լարված ու տրամադրված ես, մի քիչ երեսին փշի-փշի անես, էլի, հա, հիմա մեջքի հետևը ինչ կանես, կանես։ Հիմա չգիտեմ, էլի, մեր ասելն էր, թե ոնց էր, բայց ոնց որ այն ամենաանհաջող պահին, էլի, ինքը այդ խորհուրդը ընդունեց, այս բանին շքերթին մասնակցել։ Արջան, եթե թույլ կտաս, то дело в том, Իհարկե, что իհարկե։ есть золотая середина, չէ՞։ То есть չի կարելի հիմա Ռուսաստանի հետ սենց կոպիտ չորով մտնել, բան, հա, դա բոլորս հասկանում ենք։ Բայց նաև չի կարելի այդ պարադին գնալ։ Можно золотой։ Այ մարդ, արեցին մարդիկ, ասին հիվանդացել են, չգնացին։ Շատ է ուզում, հորս արև ուզում էի։ Այս վերջերս հենց այդ թեմայի շուրջ, Գորջան, Facebook-ում կարճ սենց գրագրություններով փոխանակում եղավ, հենց այդ թեման էր արծարծվում, եւ նու ընդդիմախոսը, այսպես ասեմ, հա, շեշտադրումը դնում էր այդ շքերթին մասնակցելու պատրաստակամությանը վարչապետի, ես հակառակեցի այսպես, որ լավ, շքերթին մասնակցելը դա մի գործոն է, բայց եթե մի հատ մենք մի քիչ ավելի լայն նայենք, Հայաստանը հետևողական արդեն ՄԱԿ-ի գլխավոր ասամբլեայի այդ վեհաժողովի ընթացքում ինչքան քվեարկություն է լինում, Ռուսաստանին դեմ է քվեարկում, միանում է այն փաստաթղթերին, որոնք դատապարտում են Ռուսաստանի այդ ագրեսիան Ուկրաինայի դեմ եւ այլն եւ այլն, Ու ոնց որ որպես հակակշիռ այսօր Փաշինյանը հավանություն է տվել այդ շքերթին մասնակցելու։ Ես չգիտեմ իրականում ինքը կմասնակցի թե չի մասնակցի, ճիշտն ասած, Գոռ ջան։ Մանավանդ այս հերթականությունը, որ Ֆիցոն, մյուսը, ասենք, ոնց որ դու շատ դիպուկ անվանեցիր Պուտինի մակլավիկները, հերթով հայտնեցին, որ չէ, իրանք ցավոք չեն կարողանալու գալ, այդ ասել քեզ հորս արև շատ էինք ուզում, բայց չի ստացվի, որովհետև հիվանդությունն էս է, դե, հա, ենթադրում եմ, որ այդ հիվանդությունը անես չի, որ Հայաստանը զերծ է մնալու այդ համաճարակից, հա, որ այս վերջերս ոնց է Աստված տա, Արտաշեն, Աստված տա։ Հա, գիտես, մենք մեր մեջ պետքա պետականություն մի քիչ ունենանք, պետականամիտ լինենք, հա, որ հայերը։ Ժողովուրդ ջան, ցավոք, մեր շատերի մեջից, քանի որ 1000 տարուց ավել մենք պետություն չենք ունեցել, սենց, հա, մեր մեջ ոնց որ այդ պետականության գենը հանած լինի։ Մենք անպայման տեր ենք իրար ման գալի, հա։ Դե բանը, արա սրա տերը ով ա, նրա տերը ով ա, իսկ այս պետության տերը ով ա, եւ այլ, եւ այլ, չէ, մենք կարանք պետություն լինենք, Իսրայելը ձեզ օրինակ, Հայաստանից երկու անգամ փոքր երկիր, այսօրվա օրով Թուրքիայի հետ հարցերը շատ լուրջ են իրա, ու եթե իրանք հանկարծ հագան իրար, ներողություն Երևանի լեզվից համար, եթե հագան իրար, Իսրայելը Թուրքիային լղելու է, վրա երկանի կանցնի։ Էլ եմ ասում, Հայաստանից երկու անգամ փոքր է այդ երկիրը։ По населению больше, по территории меньше։ Կարայինք այդ դառնայինք։ Մեր մոտ պետականության այդ հանած է, ու ես խոսել եմ մի անգամ էֆիրում, հիմա էլ ասեմ, ես մտածում եմ Արտակը կհամաձայնվի հետս, Ֆրանսիայում կար կարդինալ Ռիշելյե։ Ուրեմն четыре алкоголика и одна шлюха, ներողություն ժողովուրդին, կարդինալ Ռիշելյեի դեմ էին, հա, որ բանը Ալեքսանդր Դյուման շատ գեղեցիկ բան էր գրել, но он государственник, он создал Великую Францию։ Ասել եմ Ժողովուրդ ջան էֆիրում տարիներ առաջ, մի հատ էլ կրկնեմ։ Կարդինալ Ռիշելյեն մտցրեց ֆրանսիացու խելքի մեջ, ուղեղի մեջ, գլխի մեջ, որ կա Ֆրանսիա, որովհետև Ֆրանսիան այն ժամանակ ոնց որ հիմիկվա Աֆղանիստանն էր։ Հիմիկվա աֆղանիստանցին որ կանգնացնես հարց տաս, ինքը չի ասում ես աֆղանիստանցի եմ։ Ինքը ասում է ես պուշտուն եմ, այն մեկը ասում է ես խազար եմ, այն մեկը ասում է ես ուզբեկ եմ, այն մեկը ասում է բան։ Նույնը Ֆրանսիայում էր կատարվում։ Այն ասում էր я прованец, այն մեկը я шампанец, այն մեկը я гасконец։ Կարդինալ Ռիշելյե սվերլոյով գլխների մեջ մտցրեց. В первую очередь я француз։ Այդի պետքա մեր Հայաստանի մեջ լինի, в первую очередь я армянин, հայ եմ, ու Հայաստանի բանը, հետաքրքրությունը, դա интересы Армении, прежде всего։ Համաձայն ես հետս, Արտակ ջան։ Այն աստիճանի համաձայն եմ, անգամ հիշեցի այդ կարդինալի լրիվ անունը՝ Արման Ժան Դյուպլեսի դե Ռիշելյե։ Իրոք, հա, շատ շատ աշխարհահռչակ կարելի է ասել պետական եւ քաղաքական գործիչ էր։ Դե տենց մեծություններ շուտվանից չենք տեսել, էլի, ինչ ճիշտն է, ճիշտն է։ Շատ շատ դիպուկ հիշատակեցիր Իսրայելի օրինակը, Գոռ ջան։ Մենք, գիտես, մենք Հայաստանի բնակչությամբ բավականին հաճախակի հիշում ենք Իսրայելը, Իսրայելի օրինակը, օրինակ ենք բերում, որ այ Իսրայելում, բա ոնց ա որ Իսրայելում, մենք վարվում ենք ճիշտ հակառակ կերպով։ Մենք ապրում ենք ճիշտ հակառակ կյանքով նրան, թե ոնց են ապրում իսրայելցիները։ Չմոռանանք, այն Իսրայելի պետության հիմնադրման այն առաջի վախտերն էր, ինչ սկզբունքներ ընդունեցին իրանք, ինչով էին առաջնորդվում, մարդիկ առաջնորդվում էին, ոնց որ դու ասեցիր, պետականության գաղափարներով։ Մարդիկ առաջնորդվում էին նրանով, որ ուսուցիչը, զինվորը, բժիշկը, իրանք պետքա բարձր վարձատրվեն, իրանք պետքա խնդիր չունենան, պետքա հարգված լինեն հասարակության մեջ։ Իրանք առաջնորդվում էին այն գաղափարով, որ կոռուպցիան հավասարազոր է պետական դավաճանությանը։ Եղբայր, ինչով ենք մենք առաջնորդվել այս Հայաստանի երրորդ, հա, հանրապետության, ոնց որ անվանում ենք, հիմնադրման օրվանից։ Հələ մինչև այդ, հələ սովետի վախտերը հիշենք, Մենք առաջնորդվում ենք նրանով, որ ինտելիգենտ երեխա լինելը կամ ինտելիգենտ դեռահաս լինելը կամ ինտելիգենտ պատանի լինելը դա ամոթ է։ Դա ամոթ է։ Արտակ ջան, ես այդ էֆիրներում ասել եմ, մենք պարտվեցինք այն ժամանակ, երբ որ ջութակահարին ասինք դոձիկ։ Այ, չէ՞։ Եղբայր ջան, ջութակահարին ասինք դոձիկ, դպրոցում լավ սովորելը ամոթ էր, չէր կարելի։ Եթե ուսուցիչը, ահա, ու մի հատ ճիշտ է խոսանք, Շարլ Ազնավուր Հայաստանում չէր մեծանա։ Այնքան կբամփային գլխին, կդառնար ոչնչություն։ Ինքը կմեծանար, կլներ Չարբախի փոսի շռլեն։ Այ տենց շռլե, հա, կլներ իր անունը, եղբայր ջան, հա։ Այ այս ամեն ինչը բերեց մեզ, հասցրեց այսօրի։ Կոռուպցիան մեզ մոտ դարձավ ոնց որ գերիշխող գաղափարախոսություն, Գոռ ջան։ Կոռուպցիան դարձավ գերիշխող գաղափարախոսություն և սովետի տարիներից սկսած, սովետի տարիներից։ Դա անկախ Հայաստանից չի սկսվել։ Չէ, եթե թույլ կտաս, Արջան, անպայման։ Երկու բառ ասեմ, ուրեմն սովետի տարիներում տես, հետաքրքիր բանը, բայց նույն Էստոնիան սովետի տարիներում եղել է Սովետական Միության մի հանրապետություն, չէ՞։ Հա։ Ընդ կոռուպցիան տենց չէր։ Մեր մոտ կոռուպցիան մենք արեցինք, չէ՞։ Ու հիմա, ժողովուրդ ջան, շատերդ ինձանից կնեղանաք, ես գիտեմ, բայց ես մի հատ բան ասեմ։ Կարեն Սերոփիչին ես հիշելու, հա։ Այո, այո։ Ես կռահեցի։ Они слишком хорошо друг друга знали։ Вот, вот։ Ուրեմն, ժողովուրդ ջան, то, что Կարեն Սերոփովիչ Դեմիրճյան ինքը մի մեծ ինտելիգենտ մարդ էր, մեծ ինտելեկտով, անցանք, դա даже հարցի չի դրվում, այդ իրոք տենց է։ Բայց նորից եմ կրկնում, Կարեն Սերոփովիչ Դեմիրճյանի ժամանակ ոստիկանները գալի մարդկանց բռնում, տանում ծեծում, ռեզինի մեշոկ գլխին հագցնում, քացիներով ծեծում, որ բանը չլինի, սենյակ չընկնի, ռեզինի բանով էին ծեծում, մեշոկի մեջ էին ծեծում, կաշառքով բաց էին թողում։ Դեմիրճյանի ժամանակ բուհերը ընդունվելը դա մեծ բան էր, կաշառքով էր եւ այլն եւ այլն։ Եկեք դա էլ չմոռանանք։ Էդի սաղ եկել է սովետից ու մեզանից։ Դա Դեմիրճյանը չի մեղավոր, դա ես եմ մեղավոր, Արտակն է մեղավոր ու դուք եք մեղավոր։ Հələ մի հատ էլ գլուխ էին գովում իրար դեմ, աչքիս դեմ ա եղել, Արջան։ Հիմա 40,000 տվի, երեխուս բան մեդիցինսկի ընդունեցի։ Աչքիս դեմ է։ Հա, ու սենց էլ այն մեկը ախպեր չէ, ես էլ բանը ժող եմ ընդունում, այդքան չեմ զգում, ժողը 5000 էր, այն վաղ եւ այլ եւ արա ձեր ցավը տան։ Էդի եղել է Կարեն Դեմիրճյանի ժամանակ, ժողովուրդ ջան։ Ամեն մեդալ ունի երկու կողմ։ Հա, ես Կարեն Դեմիրճյանին հարգում եմ, շատ եմ հարգում, բայց при этом ասում եմ այն մինուսները ինչը կար, ինչը եղել է։ Ու իմ տարիքի մարդիկ դա շատ լավ կհիշեն։ Հələ մեկը թող փորձի ասի, որ Կարեն Դեմիրճյանի ժամանակ կաշառք չի եղել։ Տոտալնի կաշառք էր սաղ։ Բժշկից բռնած, ինստիտուտից, դպրոցից եւ այլն եւ այլն, սաղ տեղերը կաշառք էր։ Եղել է թե չէ, խաբում եմ։ Դա եղել է, Գոռ ջան, եւ քո թույլտվությամբ մի հատ էլ դիտարկում էլի ավելացնեմ, բոլորս այս նոր իշխանություններից 18 թվից սկսած, հա, այդ իշխանություններից պահանջում ենք շատ կոշտ միջոցներ ձեռնարկել եւ տենչում ենք տեսնել, հա, այդ կոշտ միջոցները։ Այ մարդ մի պահ սենց մտածում ես, էլի, ախր մեր ժողովրդի մեծամասնությանը այդ կոշտ միջոցները կիրառելի են, է։ Մեծամասնությանը։ Մենք մինչև հիմա ապրում ենք այդ գաղափարներով, հա, հարցը լուծել կաշառքով։ Անուններ չեմ տալի հիմա, մի հատ դեպք պատմեմ, կուսակցական միջոցառում էր եւ իշխող կուսակցության միջոցառումն էր եւ քաղաքապետարանից մարդ էր ներկա։ Մի խոսքով ես հարց տվեցի այդ մարդուն, ասեցի, ինչ կասես քաղաքապետարանում կոռուպցիայի վերաբերյալ։ Նորից եմ ասում, անուններ չեմ տալիս հիմա։ Դե այդ մարդու հետ տարիներ շարունակ էլի իրար ճանաչում ենք, ինքը ծիծաղեց, ասեց, ես, ասեց, մենակ մի բան կարամ ասեմ, մի հատ դեպք պատմեմ։ Ու պատմեց։ Ասում է, եկել էր մեկը, ինչ որ մի հատ խնդիր ուներ, օրենքի սահմաններում էր խնդիրը, հա, ուղղակի ձգձգվում էր, խնդրեց աջակցել, որ իր խնդիրը մի քիչ արագ լուծվի։ Դե ինքը դիմել է ավագանու մի քանի անդամի միանգամից։ Ասա մենք մեր հերթին այդ հարցը վերահասցեավորեցինք, ոնց որ ով որ պետքա դրանով զբաղվի։ Արդյունք չեղավ, չեղավ։ Հետո ասում է այդ նույն մարդը, ով որ դիմել էր, մեզ տեղեկացրեց, որ կաշառքով այդ հարցը լուծել է։ Այսինքն, անգամ իշխող կուսակցության ներկայացուցիչները բանավոր ինչ որ խնդրանքով հարցը չեն կարողանում լուծել, հա, բայց կաշառքով հարցը լուծվում է առ այսօր, ընկերներ, առ այսօր վիճակը սա է։ Ցավոք, մեծ ցավով եմ դա ասում։ Ինչի համար եմ սա ասում, էլի, մեր ժողովրդի մեջ սա մտած է։ Եվ մինչև մենք մեր մեջից դա չհանենք, մինչև այդ կոռուպցիան չընդունենք որպես այո պետական դավաճանություն, մեր մեկը երկուս չի դառնա։ Մենք միշտ լինելու ենք այս վիճակում, հա։ Պետք է ընդունենք, սա չի ջան, ես իհարկե կաշառքը վերցնողին շատ եմ բան անում, փնովում, հա, վատ խոսում, բան, բայց ախր ես էլ եմ մեղավոր։ Այդ կաշառքը տվողն է։ Հա, հա, մի հատ էլ սենց բան կա։ Ախր դե գիտես, իրար հետ էլ ենք նստել շատ պաշտոնյան մարդկանց հետ բան է, ու մեջները եղել են մարդիկ սենց բան են ասել։ Ասում է, խի գիտես ինքը չի վեկալում, գողը միշտ մտածում է, որ են էլ է գող։ Ժողովուրդ ջան, ուրեմն սենց ահավոր վատ օրինակ բերեմ, բայց եթե մենք նորմալ մարդիկ ես, հա, որ տենում ենք պապիկա մի հատ 5 տարեկան երեխայի հետ, ասում է թոռն է, չէ՞, ինչ է մտածում պեդոֆիլը, ասում է, այս երեխուն տանում է, էսա բան անում։ Նույնը գողը, մտածում է, որ բանը, արա պաշտոն լինեմ, ես չգողանամ, էդ է մեր պրոբլեմը, էդի ոչ Դեմիրճյանն էր, հիմա չնայած Արտակ շատ բան, տարօրինակ բան ասեմ, при этом я Демирчяна очень люблю։ Просто այն ժամանակ հա, էլի բան էր, բայց հա, մենք ենք դա արել։ Հələ նույն Դեմիրճյանի ժամանակ, Լևոնի ժամանակ, Սերժի ժամանակ, Քոչարյանի ժամանակ, հիմա Նիկոլի ժամանակ, հələ կաշառք չառաջարկեք, հələ որ կաշառք ուզեն, հələ հերը անիծեք դրա համար։ Հələ տեսեք ոնց ամեն ինչը փոխվում։ Ես եմ Սա մեղավոր։ Ազգային մտածելակերպի խնդիր է, Գոռ ջան, մեր մեջ, չգիտեմ, էլի սենց արմատացած է, որ հանցագործությունը բացահայտելը դա ահավոր մի հատ մեծ մեղք է։ Դա դու ինձանից լավ է թեման գիտես, по определённым причинам։ Բայց հա, Ժողովուրդ ջան, ուրեմն եթե քեզի բան են անում, վատություն անում, եկել են նայես են արել, տունդ են վերցնում ձեռքից, բիզնեսն են վերցնում, բան են անում, եթե դու գնաս ոստիկանին դիմես, գործ տվող անունդ։ Տունդ կորցրա երեխեքի, թե դուրսը մնա։ Այդ վաղ դու լավ տղա ես, կբամփեն գլխիդ էլ մի հատ կասի լավ տղա ես։ Արա չէ, քու առաջի օգնությունը դա ոստիկանն է, ոչ մի հանցագործ աշխարհ, գողական, դա սա սուտ է, ժողովուրդ ջան, այդ աշխարհները չեն աշխատում։ Ես անգամ ձեզ ավելին ասեմ։ Եթե ասենք ինձ բանը 20-50,000, ես դիմեցի գողականներին, ոչ թե ոստիկաններին։ Այդ գողականի թափը, եթե չերիքից այդ 50,000-ը հետ վերցնի, ինքը ինձ ասել քու պատճառով կրակն ընկա, փող կբերես ինձ կտաս։ Էդի տենց է, ու էդի էլի մեր մեջ մսրած է։ Այ մարդ տունը ձեռից դեկալում ես, որ գործ տվող չէ բան։ Երեխեքը բոմժ են մնում, причём շատ մոտիկ ընկեր ունեն, քո ադաշնը։ Խապին, քին, բան, տունը տարան, դե հո գործ տվող չէ, գնային ոստիկան։ Դե գործ տվող չես, իրեք երեխու հետ դուս մնացիր։ Ամենազավեշտալին նա է, Գոռ ջան, որ մարդիկ ուզում են ապրեն ասիական այդ մութ բարքերով, բայց դրա հետ մեկտեղ վայելեն կյանքը, ոնց որ օրինակ Գերմանիայում կամ չգիտեմ Ֆրանսիայում կամ Շվեյցարիայում, էլի, հա։ Չհասկանալով, որ չկա այտենց բան, սա սրա հետ երբեք չի կարա համատեղվի։ Արջան, թեման մի հատ ռեզկի փոխեմ, մի հատ թեմա կա։ Ես եմ ուզում ասեմ, Ժողովուրդ ջան, գիտեք մեր Աստա ֆիրման, որ ինչով ենք զբաղվում եւ այլն եւ այլն, հա, Արտակի հետ մենք մի թիմից ենք, բացի մեզանից երկու հոգի էլ կա, որ учредители մեր թիմի եւ այլն եւ այլն։ Ես բոլորիդ շատ շնորհակալ եմ, ով ինչքանով հնարավորություն ունեցավ օգնել։ Ժողովուրդ ջան, ասեմ, որ ուղղակի որ հասկանաք, միլիոն չենք աշխատել, даже 10,000 դոլար չենք աշխատել բանով, հա, որ օգնություն է եկել։ չկա տենց բաներ, խոսում են, եթե սուտ եմ ասում, налоговый всегда имеет доступ к нам, էլի, հա, կարա տեսնի, չէ, բաներ չենք ստացել։ Բայց հա, մարդիկ օգնում էին, մեկը օգնում էր 5 դոլարով, մեկը օգնում էր ինչ-որ բանով եւ այլն։ Ես անչափ, անչափ շնորհակալ եմ ձեզ բոլորին, ով ինչ-որ աջակցել է զենք արտադրելու համար Հայաստանին։ Ու առանձին կասեմ, պարոն Աֆրիկյան, ձեզ առանձին շնորհակալություն, как раз таки, причём մենք ընկեր չէինք, բան չէինք, հա, դուք ձեր սիրտը բան արեց, ձեզ անչափ շնորհակալ եմ։ Հա, այդ աջակցությունը շատ պետք էր մեզ այդ ժամանակ, даже այդքան ֆինանսական չէ, ինչքան որ արա մարդիկ ուզում են, մարդիկ մարդկանց սիրտը ցավում է, մարդիկ բան են անում։ Դրա համար ես մեծ շնորհակալություն եմ ձեզ ասում։ Արտակ ջան, պրովոցիрующая тема։ Քանի դու այդ հարցը բարձրացրեցիր, Աստայի մասին խոսեցիր, ես իմ կողմից մի երկու բան կասեմ ու ընթացքի վերաբերյալ, մանրամասնություններ չեմ բերի, դե Գորջան, դու մանրամասնությունները գիտես, իսկ բաց եթերի մեջ սա չեմ հնչեցնի, կասեմ մի քիչ քողարկված ձևով։ Ուրեմն այն գործընթացը, որը որ 23 թվին սկսվել էր ՌԱԿ-ի հերթական նոր նախագահի հետ, 24 թվի աշնանը մենք այդ հարցը ոնց որ բերեցինք բարձր տեխնոլոգիական արդյունաբերության նախարարություն քննարկման։ Այնտեղ եղավ քննարկում, դրանից հետո ՌԱԿ-ում նորից եղավ քննարկում, նորանշանակ արդեն նոր նախագահի հետ, եւ այդ հարցը քննարկեցինք նաեւ պաշտպանության նախարարությունում։ Չեմ կոնկրետացնում, որ հարցը մի նախագծերից մեկը, լավ, տենց ասեմ։ Ուրեմն ինչ պարզվեց մեր քննարկման արդյունքում, որ այն պարադիգման, այսպես ասած, որով որ մենք շարժվում էինք նախորդ ՌԱԿ-ի նախագահի նախագահության ընթացքում, ունի համալրման կարիք։ Այս տեսքով, որ տեսքով, որ այդ նախագիծը մենք ներկայացրել էինք Պաշտպանության նախարարություն քննարկման, ուներ համալրման կարիք, եւ մենք այդ աշխատանքները այս տարվա գարնանը, հա, կարելի ասել արդեն հասցրեցինք ավարտին եւ օրերս ունենալու ենք, հույսով եմ, որ ունենալու ենք, հա, նոր քննարկում Պաշտպանության նախարարությունում, որից հետո արդեն կստանա համապատասխան ընթացք այդ հերթական նախագիծը։ Ես հասկանում եմ, շատ նենց ընդհանուր ձևերով ասեցի, էլի ոչ մի կոնկրետ բան չասեցի, բայց հավատացեք, շատ կուզենայի կոնկրետացնել, որ այս էսենց, իսկ այս էսենց, բաց եթերի մեջ ուղղակի չեմ կարող ինձ դա թույլ տալ, հա։ Սենց ընդունեք այն տեսքով, որ տեսքով, որ ես կարողացա դա ասել։ Դե, ես էլ, հա, էֆիրներում, հա, ժողովրդին ասում եմ, ժողովուրդ ջան, ներողություն, իրավունք չունեմ ասեմ, բայց հա, կան սենց լավ բաներ, կան սենց բաներ եւ այլն։ Արժան, թույլ տու մի հատ պրովոցիрующий հարց տամ քեզ։ Ուրեմն մենք իրար հետ ենք անգամ եղել, ինտերվյու ենք տվել Ֆակտոր TV։ Հա, հա։ Ու կա տղա այնտեղ Նարեկ, որին ես էլ եմ տվել ինտերվյու, դու էլ ես տվել ինտերվյու։ Քու կարծիքը, ինչ եղավ այս տղու հետ։ Այս խիստ սենց բաներ սկսավ կատարվել։ Ես, Գորջան, սովետի ժամանակ կար մի գիրք, հեղինակը լեհ էր, կոչվում էր, ռուսերեն էր գիրքը, կոչվում էր «Непременно скандал»։ Եվ այդ գրքի մեջ նկարագրվում էր լրագրողական աշխատանքի այն վարագույրի հետևի կողմը, հա, բայց հենց այ այդտեղ էր կենտրոնացած բոլոր շարժառիթները եւ բոլոր դրդապատճառները, ինչու են լրագրողները իրենց պահում հենց այսպես, ոչ թե այսպես, ոչ թե այնպես։ Հիմնական միտքը այն, որ ասում են կարմիր թելով անցնող միտքը նա էր, որ լրագրողին պետք է ուշադրություն գրավել։ Եվ դա ավելի արդիականացավ այսօր, երբ որ համացանցը դարել է զանգվածային լրատվամիջոցի հիմնական տարածման ցանցը։ Ընդունված է։ Հա, լրագրողին պետք է ուշադրություն գրավել եւ նա այդ տանում է ամեն գնով, ամեն գնով։ Այն բոլորդ երևի տեսել եք ամպագորգոր այն վերնագրերը, օրինակ, Պուգաչովը попала под машину։ Բացում ես, կարդում ես նորությունը, դա ես պատմում եմ 90-ականների բան դեռ, հա։ Բացում ես նորությունը, կարդում ես, տեսնում ես, որ հա, Պուգաչովը ազգանունով ինչ որ 60 քանի տարեկան մի կին Չելյաբինսկում, ինչ որ միտեղ, հա, ընկել է մեքենայի տակ, բայց Ալլա Բորիսովնա Պուգաչովայի դա բացարձակապես ոչ մի կապ չունի, բայց վերնագրի համար դա էական է։ Պուգաչովը попала под машину։ Այ դա եմ ուզում ասեմ։ Դու այն մարդն ես, որը գիտես լավ ժուրնալիստների, հա, որ էտալոն ժուրնալիստիկի։ Հա, ասենք ես ասեմ Լարի Կինգ, դու շարունակի։ Ну, ես կառաջարկեմ Օպրա Ուինֆրի։ Ահա։ Հիմա, то есть տենց էլ է, չէ՞ կարելի այդ բարձունքին բարձրանալ, դրան հասնել, որ ոչ թե սկանդալ, մոտիկանում են քաղաքում են 4-5 հոգի են բան են զզվանքներին ղրկել են, ժողովուրդ ջան, ներողություն այդ բառիս համար, բայց զզվանք են դրանք։ Հա, մոտիկանում է քաղաք, ասում, ոնց եք վերաբերվում, որ Նիկոլը հողերը ծախել է։ Յա։ Ու հարցն էլ նենց են դնում ախր։ Հա։ Բայց կարելի էր լինել Լարի Կինգ, չէ՞։ Գոր ջան, նու նախ այդ հարցադրման պահով ոնց որ մարդուն հարցնում են, դու առավոտները լիտրերով կոնյակ խմելը արդեն իսկ դադարեցրել ես, թե դեռ ոչ։ Հիմա մարդը, որ հա, պատասխանի այո, դադարեցրել եմ, կամ ոչ, չեմ դադարեցրել, երկու դեպքում էլ այս մարդը մի հատ հայվանի կերպարում է, էլի հանդես գալիս։ Դեպքում էլ ինքը լիտրերով առավոտը կոնյակ է խմել, հա։ Հա, միանշանակ։ Դա արդեն չի քննարկվում, էլի ոնց որ հիմա այս քո բերած հարցադրման այդ ձևը հենց այնա, որ փաստորեն այս հանգամանքը չի քննարկվում, ընդունում ենք, որ այս մարդը բանման է հանձնել ինչ որ հողա, թե ինչա, Բրազիլիայում բանից պարզվում է առանձնատուն ունի բան, այ մարդ, գոնե լավ, էլի մի քիչ խելքի մոտ բան ասեմ։ Գոր ջան, դրան ես մի հատ ուրիշ բան ավելացնեմ, էլի, որը ոնց ասեմ, աչքս ծակեց, աչքս ծակեց, անկեղծ ասած, երբ որ Տիգրան Մանսուրյանին, որը ինչ ասեմ, էլի շատ արժանիքներ ունի, շատ լավ օրինակ էր, հա, իմն էլ սիրտս ցաված են իսպանսկի ստիլ, որ ասում են, չէ, եղբայր, էլի ես տեղ Մադրիդում տունը նայում էի, էդի գետին էի մտնում ամոթից։ Այ ապրես, այ ապրես, եղբայր ջան, այսպես կոչված չակերտավոր լրագրողները Մանսուրյանին ուրեմն նախատում են, ասում են, դու ինչի՞ չես քննադատում իշխանությունը, ու ախր չէ, նախատելու ձև էլ կա, էլ այս մարդիկ կռիվ են անում հետը։ Հիմա այդ 80 անց մարդ ա, վաստակավոր մարդ ա, ինտելիգենտ մարդ ա, դուք ձեր բոշա հալով, հա, այտենց երեկ մեկ, այսօր երկու, եսին որ սարից փախել եք մի կերպ, ոտաբոբիկ, տրեխներով եկե հասել եք ստե ժուրնալիստիկայի են անտեր մնացած ֆակուլտետն եք ավարտել, մեր անտեր մնացած համալսարանի, որ այտենց կադրեր ա, էլի, թողարկում, հա, ու նենց հա, համարում եք, որ դուք իրավասու եք Մանսուրյանի հետ տենց, այ մարդ, դուք Մանսուրյանին հեռվից նայելու շատ-շատ իրավունք ունեք։ Այնքան հաց ու պանիր պիտի ուտեք։ Հա, ես ձեզ ասեմ, շատերը գիտեն, ով չգիտի, որ Արտակը как раз այդ ոլորտից է, ինքը դասավանդել է բանում, համալսարանում, հա, գիտի ինչի մասին է խոսում։ Գոր ջան, մի ուրիշ ձևի վրդովմունքեր առաջացնում, էլի։ Այդ չկայացած մասսան փորձում է կամ ինքնահաստատվի, կամ իրանց մասնագիտության մեջ իբր կայանա այդ ձևով։ Համար դուք գոնե մի հատ ձեզ հաշիվ տվեք, դուք ում հետ եք խոսում։ Այդքան հաց ու պանիր աշխարհում չկա, էլի, որ դուք այդքանը գոնե ուտեք ու հասնեք, էլի, այդ մակարդակին, որ կարողանաք իր հետ այդպես խոսել։ Գոյություն չունի։ Բրավո։ Բրավո։ Արտակ ջան, քու բառերը, ցավոք, քու ասած բառերը ճիշտ դուս եկան, որ դու ասեցիր, որ հիմա Ղարաբաղից այսքան ժողովուրդ է գալու, հա, Քոչարյանը իր բանը ժողովուրդը հավաքելու է, ավելի շատ է դառնալու։ Հիմա ես, ժողովուրդ ջան, ինքս մի հատ էլ ասեմ, ես մի երկու էֆիր առաջ շատ բան վրդոված էի խոսում ղարաբաղցիների մասին, բայց բոլոր ղարաբաղցիների մասին չէ, մի բան հասկացեք։ Այն ղարաբաղցին, որը Հայաստանը ասում է, դա իմ հայրենիքն է, ես ղարաբաղցի եմ իրա հետ։ Չէ, ես Երևանի տղա եմ, ես ոչ մի բան չունեմ, մի կաթիլ արյուն Ղարաբաղ, բայց ես իրա հետ ղարաբաղցի եմ։ Այն ղարաբաղցին, որ ասում է, փողս տվեք, ես գնամ Ռուսաստան, չէ, դու արցախցի չես, դու ղարաբաղցի ես ու դու քինա։ Ու այդ եկածը ավելի շատացավ Քոչարյանի այդ բաները, էլի, լրագրողները, ես իմ ինչ է, ժողովուրդը, որ հավաքվավ եւ այլն եւ այլն։ Այդ ցավը դրա մեջ է։ Գոռ ջան, ես իմ կողմից ավելացնեմ, 30 տարուց ավել ես ընկերություն եմ անում ղարաբաղցիների հետ, որոնք, այ ոնց որ դու ճիշտ ասացիր, իրանք արցախցի են, շատ ինտելիգենտ ժողովուրդ, ես կարամ անգամ հնչեցնեմ, դա իսրայելյանների ընտանիքն է, իրանց հետ ընկերություն անել ինձ համար պատիվ է։ Այդ ընտանիքի ավագը Ռուդոլֆ Իսրայելյանը շատ հայտնի գիտնական, արտասահմանում հայտնի գիտնական, հա, պարզ է, գիտական աստիճան, ամեն ինչ, այդ ամեն ինչը կա։ Մարդկանց հետ խոսում ես, իրանք Ստեփանակերտից են, իրանց հետ խոսում ես, հաճույք ես ստանում։ Ու դրա հետ մեկտեղ, դրա հետ մեկտեղ մենք տեսնում ենք այդ օրինակը, որ դու բերեցիր, այն փողը տվեք, ես քինամ Ռուսաստան, այ քու հոգուն մեռնեմ, քո փողը տանք, դու փող ունես ըստեղ, որը որ մենք պետքա տանք, հա, լուրջ ես ասում։ Վպաչետլեի, որ փող, բանը իրանք ինձ պարտով փող են տվել։ Հիմա բան եմ, Երևան լեզվով ասեմ, տալիք են, փողը հետ ա ուզում։ Այս ցավը տան, ես քեզ պարտք եմ։ Լսի, ես ավելին ասեմ։ Տասնյակ տարիներ շարունակ իմ գրպանից, քո գրպանից, մեր բոլորի գրպանից Հայաստանը ֆինանսավորում էր Արցախը, պահում էր Արցախը։ Եղբայր, Հայաստանին էլ փողը երկնքից չէր ընկնում։ Դա մեր վճարած հարկերի հաշվին էր արվում, հա։ Լավ, այդ սա ընդունեցինք։ Չընդունեցինք այն հանգամանքը, որ այդ փողի մեծ մասը այնտեղ գողացվում էր, այն հանցավոր խունտայի կողմից, հա, որի վառ ներկայացուցիչներն էին, ի դեպ, նույն Ռոբերտ Քոչարյանը, նույն Սերժ Սարգսյանը, ես իմ Բակո Սահակյան, Զիր Ձիբիլ, էս կողմ, էն կողմ էլ չեմ էլ ուզում թվարկեմ, հա, այդ անունները տամ։ Լավ, էդ էլ անցավ։ Հիմա այս մարդիկ եկան, հասան ըստեղ։ Իրանք իրանց երկրում են, իրանց հողի վրա են, իրանց ոչ ոք չի ասի, ի տարբերություն Ռուսաստանի, «Эй, ты, чурка, а чё ты делаешь?» Ոչ ոք իրանց դա էստեղ չի ասի, սա իրանց հայրենիքն է, սա իրանց տունն է։ Այո, այո, իրան հենց այդ է, որ քանի անգամ եմ ասել, Արջան, որ ղարաբաղցիները մեր ախպերները չեն։ Ղարաբաղցին էդի մենք ենք։ Իմ Հա, մեր կեսն է, էլի, հա։ Հա, իմ ախպերը ասորին է, եզդին է, հույնն է եւ այլ, ղարաբաղցին ախպերս չի, ես ղարաբաղցի եմ, ինքն էլ հայ է։ Մենք նույն Միանշանակ, հա, միանշանակ, Գոռ ջան, բայց արի ու տես, որ գտնվում են սադրիչներ, ուրիշ ձև չեմ կարա անվանեմ, հա, սադրիչներ, որոնք փորձում են այդ սեպը խրել ու լավ էլ ստացվում է, այդ էլ ասեմ, մոտերը շատ էլ լավ ստացվում է, հա, այդ սեպը խրել Հայաստանի բնակչության եւ Արցախից բռնի տեղահանված բնակչության միջև։ Այ մարդ, մենք կիսելու բան չունենք։ Մենք պետք է միասին փորձենք այդ 120 հազարը, որ եկել է անտեղից։ Ես ցավում եմ, որ Արցախը հայաթափվեց, ու մի կողմից էլ ես ուրախ եմ, որ այդքան մեր բնակչությունը ավելացավ։ Միասին շենացնենք, կառուցենք այս Հայաստանը, բայց արի ու տես, որ ստացվում է սեպ խրել։ Դրա հետ մեկտեղ, Գոռ ջան, այս վերջերս վերջապես արցախցիների մեջ այդ առողջ շարժումը ծագում ունեցավ, հա, ծագում ապրեց։ Տեսար։ Դե ես դրան մեկնաբանություն չեմ տա, այ հիմա էլ ես մեկնաբանությունը թողնեմ քեզ, իմ կողմից ասեմ, որ այն ոնց որ ուսերիցս մի հատ սար ընկներ, որ չէ, այ մարդ կա, էլի, այդ առողջ կորիզը կա։ Հիմա քո մեկնաբանությունը արա, Գոռ ջան։ Ուրեմն ես էլ դու էլ համոզված էինք, Արտակ ջան, որ արցախցիների մեջ կան տենց մարդիկ։ Տեսել ենք իրար հետ Արցախում քանի անգամ եղանք եւ այլն եւ այլն, հա, ամեն ինչ տեսել ենք, բայց որ ծպտուն չէին հանում, արդեն սենց ցավ էր, արա ասում ես, неужели, բայց չէ, դուս եկավ, մենակ իմ էֆիրը չի եղել, ժողովուրդ ջան, մարդիկ կային, էֆիր էին մտնում, բան խոսեցին, հա, ու արցախցիները մտան բանով, էֆիրում խոսում էին, բան էին անում, հա, այն մի հատ ջահել տղա կար, որ մտավ, ասեց, Հայաստանի իմ համար այնքան բան է ասել, այն տատիկ մի հատ կար այն փախե-փախի ժամանակ, որ ասեց, Հայաստանը մեր բանն է, հիշում ես այդ տատիկին, հա, շատ լավ, էֆիրում, հա, ու շատ մարդիկ։ Արա, ձեր ցավը տանեմ, իմն եք, իմ հայն եք։ Հա, ես երևանցի եմ, դուք արցախցի եք, եւ այլն, իմ հայն եք։ Այ տենց եղեք, տղեկ, վերջինս տվել եմ ձեզ, ու էլի կտամ։ Ես շատ բաներ չեմ խորանում, ժողովուրդ ջան, Արտակ Ղուկասյանը գիտի, որ ես եկել էի Հայաստան, հա, ինչքան է օգնություն, այսպես քանվել էի, էլ չեք պատկերացնում իմ ֆինանսական վիճակը։ Սաղ այդ օգնություններ գնում։ Արա, բայց ասում եմ, սրանց եմ տվել, դուս եկավ, չէ, լավ էլ ճիշտ եմ տվել, որովհետև մեջները այն արտակարգ մարդիկ կային, ձեր ցավը տանեմ, լավ եմ արել, մի հատ էլ կանեմ։ Այ տենց եղեք։ Ես իմ կողմից ավելացնեմ, երբ որ այդ բռնի տեղահանումը սկսվեց, առավոտ շուտ, գոռը առավոտ շուտ ինձ շատ հազվադեպ ա զանգում, որտեվ առավոտ շուտ ինքը չի զարթնում, առավոտ շուտ զանգեց, օգնություն տանենք։ Ասում եմ, եղբայր, ո՞ւր տանենք։ Դե ասում է, այս Արցախից տեղահանվածներին, ասում եմ, գոռ, Արցախ մենք չենք կա, չէ, ասում է, տանենք այ այն կետը, որտեղ որ իրանք հատում են սահմանը, գալիս են այս կողմ։ Տարանք ու ճիշտ է, մեզ չթողեցին կանգնենք այ այդ կետում հենց անմիջապես, բայց դե բնականաբար օգնությունը տեղ հասավ եւ ես պատկերացնում եմ ինչքան հոգեհարազատ ու ջերմ է այդ խեղճ տեղահանված մարդու համար, մի հատ վերացական էլի կերպար վերցնենք, որը մի կերպ հասել է ստեղ ու չգիտի հələ ստե ինքը ինչ է տեսնելու ու տեսնում է այդ ջերմ ընդունելությունը, այդ մասնակցությունը, այդ ինչ ասեմ էլի, սրտաբացությունը, որով բացի մեզանից էլի շատ մարդիկ էին, գիտես, մենակ գոռը չէր, Արջան, շատ լավ հիշում ես։ ԱԱԾ-ի տղեկն էին։ Մեր տարածը կաթիլ էր, ինչքան մարդ էր գնացել այնտեղ օգնությունով։ Այն մարդու հետ, այն Մերսեդեսով, որ ճանապարհին կռիվ էր ելնում, ինքն էլ էր օգնություն տարել այնտեղ, հա, բանը, կոպիտ խոսակցություն մի քիչ եղավ, հա, մեքենան բան խառնեց, հա, в общем, եւ այլ եւ այլ։ То есть էդի գոռը չի եղել, ամբողջ Հայաստանը սենց կանգնած էր, օգնում էր արցախցիներին։ Այ մեր հայերի ցավը դրա համար տան, Ժողովուրդ ջան, ով ասում է հայը լավն է, վատն է, բան է, հայերը գիտես ինչ են, ինչ են, չէ, ժողովուրդ ջան, ես տեսել եմ հայերին այն ծանր ժամանակ, մեզնից լավը չկա։ Ես տեսա այնտեղ հայերը ոնց են գնում։ Ու սա ով գնում էին, ինչ անում էին, ով չէր կարող գնար, ինչ որ բանով օգնում էր, ես ձեր ցավը տանեմ, հա, դա մեր արցախցիներն են, իրանց օգնեցինք, իրանց ցավը ես տանեմ։ Թե արցախցիների, թե իրանց բոլոր օգնողների ցավը տանեմ։ Բայց փողս տվեք, ես քինամ, տղա ջան, առանց փող, անես քացով կտամ, կքինաս, էլ չես գա։ Այդ տրամադրությունները, Գոռ ջան, կողքից էլ հրահրվում են։ Այս վերջերս ես նայում եմ զանգվածային լրատվամիջոցները, սոցցանցերը հատկապես, անդադար ու անընդմեջ այս տագնապալի տրամադրություններն են հրահրվում։ Սենց մի հատ ալարմիզմ է ընթանում, որ ամեն մեկը ինչ որ բանի կոչ է անում, ինչ որ բանից անհանգստանում է, ինչ որ մեկին Մակրոնին են քննադատում, որ իմացար ամսի 24-ին ինքը չգրեց իր էջում, չէ, իր էջում գրեց, բայց այ իրա պաշտոնական էջում իմացար չգրեց ցեղասպանության մասին ու մարդիկ լուրջ դեմքով քննադատում են Մակրոնին, որը այսօր ես չգիտեմ, աշխարհում կա մեկը, որ ավելի շատ բան է անում Հայաստանի համար, քան Մակրոնը։ Մարդիկ լուրջ դեմքով քննադատում են Մակրոնին։ Մարդիկ, կներես, էս էլ ավելացնեմ, Գոռ ջան, ամսի 24-ին Եղեռնի այդ հուշահամալիրի մոտ դե ոստիկանները պատնեշ էին դրել, ինչ որ մի տեղից ներս չէ, որոշ մուտքերը, հա, փակել էին, բայց կար բաց մուտք նաև։ Հիմա մի կին կանգնել է, տեսագրությունն եմ տեսել։ Մի կին կանգնել է այս ոստիկանների հետ, հիմա լեզվակռիվ է տալիս, չէ, ես պետք է ստեղից մտնեմ։ Որտեղից, այ այս ամենը որտեղից։ Ես տեսնում եմ, որ այս տրամադրությունները հրահրվում են եւ հիմնականում մեր հյուսիսային վաղեմի, չգիտեմ, ռազմավարական գործընկեր ասեմ, վաղեմի դուշման ու թշնամի ասեմ, ինչ ասեմ, հա, այս ամեն ինչը Կրեմլի կողմից հրահրվում է։ Հա, էդ էլ բան չասեցի, ըստեղ էլ լավ օգնություն ունեն այդ ուժերը, չգիտեմ, հանձինս բևեռադաշնակցությանը, օրինակ, որը в принципе արդեն այտենց էլի համաձուլվել է, այդ մի մարմին ա դառել, հանձինս այն ռուսամետ բլոգերների, որոնք անընդմեջ ինչ որ ալարմիզմ են հրահրում, ինչ որ մի հատ քննադատություն պարտադիր պետքա գրեն։ Ես ձեզ մի բան ասեմ, էլի, հարգելիներս, երբ որ դուք տեսնում եք, որ ռուսամետ բլոգերը քննադատում է Հայաստանը կլինի, իշխանությունները կլինի։ Պարզապես անտեսեք դա։ Բլոկ կանեք, ինչ կանեք, ձեր գործն է, պարզապես անտեսեք։ Կան մի շարք Ռուսաստանում բնակվող հայեր, որոնք օբյեկտիվ ինչ որ բան կգրեն, քննադատություն էլ կգրեն, հա, դրականի մասին դրական կգրեն, բայց կան բլոգերներ, տեսեք, ես շեշտում եմ, ոչ թե Facebook-ի օգտատերեր, այլ բլոգերներ կոնկրետ, որոնց կողմից սենց հոսք է գնում, եւ այդ հոսքը ունի շատ կոնկրետ ուղղվածություն, շատ կոնկրետ։ Շատերը, իմիջիայլոց մի բան էլ ասեմ, ադրբեջանական շատ օգտատերեր ռելոկանտների անվան տակ, ստեղ ասենք գրանցում են ինչ որ մի հատ account, հա, ռելոկանտի անվան տակ, գրում են Հայաստանի մասին ռելոկանտի անվան տակ։ Ռելոկանտ ենք ասում, չնայած դա գաստարբայտերներն են, չգիտեմ, իրանք իրանց ռելոկանտ են կոչել, լավ, իրանց ցավն էլ ընդդեմ տան։ Եվ այդ ադրբեջանցին մի բան գրեց, միանգամից մերոնք սկսում են վիճաբանել. ընկերներ, ադրբեջանցի բլոգերների հետ մի վիճեք, բլոկավորեք պարզապես, մի վիճեք։ Դուք իրանց համար լսարան եք ստեղծում, հասկանում եք։ Այդ թեժ քննարկումները, որ սկսում եք, չէ, մենք Հնդկաստանից չենք եկել, մենք ցիգանների հետ կապ չունենք, այ մարդ, դուք լուրջ քննարկում եք, մենք Հնդկաստանից ենք եկել թե չէ, ցիգանների հետ, գնչուների հետ կապ ունենք թե չէ, լուրջ դա քննարկում եք ադրբեջանցու հետ։ Ես ձեր ցավը տանեմ, էլի, հա։ Հետո էլ զարմանում ենք, ասում ենք, մենք տեղեկատվական պատերազմում տանուլ ենք տալի։ Դե տանուլ ենք տալի, որտեվ էս ա մեր վիճակը, հա։ Կդնենք ինչ որ մի հատ լուրջ կսկսենք քննարկել, Դադիվանքը խոսքի բանը հայկականը թե ալբանականը։ Այ ձեր ցավը տանեմ, չեղավ։ Դե Արտակ ջան, հետի, հա, հետի թեման ա, որ ասում է բանը, ոնց որ ինձ բանը դաշնակները որ գրել գեյ պրոպագանդայով Իսպանիայից Հայաստան զենք ա բերում։ Հիմա ոնց որ ես նստեմ, հետները բան, չէ, գիտես, ես գեյ չեմ, արա լուրջ, արա, ես պետք է նստել այդ բանը, կամ գեյ պրոպագանդայով ոնց են զենք բերում։ Զենք բերում, չէ, իմանանք, հա։ Կամ հələ ինձ նայեց, գեյն է։ Իսկ բանը ասաց Արջան, ուրեմն քո ասածին ավելացնեմ, Ժողովուրդ ջան, բոլորդ երևի կհասկանաք սենց մի հատ էլեմենտար պսիխոլոգիչի բան։ Ցանկացած մարդ, եթե օրը 100 դոլար իրան տամ, 30 օր պատրիատ, 31-րդ օրը ես չտամ 100 դոլար, ամենավատ մարդը ես եմ դուրս գալու։ Ուրիշը ոչ ոք ոչ մի բան չի տվել, ես մի ամիս տվել եմ, 30 օր տվել եմ, բայց մի օր չտվեցի։ Ախր հենց այդ է, այդ մարդկանց մենք սովորացրել ենք, որ մենք տալիս ենք, մենք տալիս ենք, հետո վդրուգ չենք տալիս, չէ՞, նույն ղարաբաղցիների մասին է խոսքը, որ եկան, 2 տարի պահեցին, այդքան գումար, այդքան բան, հետո վդրուգ չես տալի, ամենավատ մարդը դու ես աշխարհում։ Նույնը Մակրոնի մոմենտով։ Այ մարդ այդքան բան արեց, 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 հա, այս անգամ չդրեց օֆիցիալն իր էջում։ Всё, Մակրոնը ամենավատը մարդը դառավ մեր համար։ Это человеческая психология։ Դե չի կարող։ Եվ դրան ավելացնեմ, Գոռ ջան, նման քննարկումներ, ես համոզվել, հիմա անուններ չեմ տալի, կարամ տամ անուններն էլ, չեմ ուզում հիմա անունները տամ, ռուսական պրոֆիլներով, հայկական պրոֆիլներով, account-ներով, հա, սա ադրբեջանցիների կողմից կազմակերպված տեղեկատվական պատերազմ է։ Մենք էլ այդ կուտը հավի նման վրա զուտում ենք, միանում ենք այդ բաներին, քննադատություններին, այ մարդ քննադատում ենք, մեր իշխանությունը քննադատում ենք, ասում ենք Վարդանիկը դառավ Գյումրու քաղաքապետ, եղբայր, Ամերիկայում Վարդանիկը դառավ նախագահ, Ամերիկայի նախագահ դառավ Վարդանիկը։ Է, հետո Այո, այո։ Հա, կոնկրետ Վարդանիկը դառավ Ամերիկայում նախագահ, ախպեր ջան։ Լինում է, երբ որ ընտրազանգվածը իրան պահում է այտենց։ Հիմա Գյումրիում ընտրազանգվածը իրան պահեց այ սենց, ունեցանք այս արդյունքը, հա։ Այս ալարմիզմը, ընկերներ, ուղղված է նրան, որ Հայաստանում ներքաղաքական իրավիճակը անկայունացնի։ Մեր փրկությունը, ես համոզված եմ դրանում, մեր փրկությունը կայունության մեջ է։ Ինչքան կարողանանք կայունացնենք Հայաստանի ներքաղաքական վիճակը։ Մեզ պետք են երաշխիքներ, որ այն մղձավանջը, որը 10 տարի առաջ էր, հա, եւ դրանից առաջ, էլ հետ չի գա։ Այդ երաշխիքը ունենալով հանդերձ, մենք ստեղից տեղ չենք գնա, մենք կմնանք ստեղ։ Այ այդ երաշխիքն է մեզ պետք, էլի, բոլորիս։ Այ հենց այդ բառերից ուզում եմ ասեմ, Արտակ ջան։ Մենք ստեղից էլ տեղ չենք գնա, որովհետև մենք մի քանի անգամ արդեն գնացել ենք։ Էլ մենք չենք գնա։ Во-первых, մենք տեղ չունեն գնալու, во-вторых, չեն գնալու։ Ու ռազմարդյունաբերության մասին ես խոսք էի տվել, որ քո հետ մի քանի բառ խոսալու ենք, ժողովուրդ ջան։ Հնդկաստանի հրթիռների մասին, որը Հայաստանը գնում է Հնդկաստանից։ Ժողովուրդ ջան, Հնդկաստանի օգնությունը շատ մեծ է։ Դուք մի մտածեք, որ պետությունը սենց բան է, որ որտեղ ուզենա գնում է, փող ունես, կարող ես զենք առնես։ Չէ, չեն տա։ Ա փորձեք հələ Ամերիկայից մի հատ Abrams առեք, կամ F-35 առեք։ Բացառվում է, ուզում ես 10 միլիարդ իր դեմը։ Չկա տես։ Հազար ներողություն, Գոռ ջան, որ միջամտում եմ, փորձեք Ամերիկայից մի հատ էլեկտրոնային դետալ առնել, որը որ կրկնակի նշանակության է։ Տեսեք, ստացվի թե չէ։ Հազար ներողություն։ Էդի հա, էդի մեր հա ցավոք թեման է, մեր ֆիրմայի ցավ թեման, որովհետև բանը մի հատ դետալ է պետք առնել, վայ, ջոր, մի հատ դժոխք ենք անում։ Այսինքն ենք անում, հա։ Հա, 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 ոչ թե սենց, այլ սենց, որ չերես, չերես, չերես եւ այլն եւ այլն։ Այո, то есть եթե մի պետություն կա, որ մեզ զենքը վաճառում է, դա Հնդկաստանն է, հա։ Հիմա Ֆրանսիան էլ արդեն վաճառում, մի քիչ Ֆրանսիան ավելի թեթև բաներ է վաճառում, բայց Հնդկաստանը մեզ սկսել է զենք վաճառելը, ու զենք շատ հզոր զենք, դա չմոռանանք։ То есть իրանց հրթիռները, որ մենք ստանում ենք, իսկ Ուկրաինայի պատերազմը մեզ շատ բաների օրինակ է, չէ՞ բերում։ То есть մի բան է թեորիայով սովորենք, ժողովուրդ ջան, բանը, պատերազմ ոնց պետք է անենք, այնտեղ մենք տենում ենք կոնկրետ պրակտիկան, ինչը անցավ, ինչը չի անցնում, ինչը անցնում էր, ինչը արդեն չի անցնում, հա, եւ այլն։ Հիմա Հնդկաստանը այդ զենքերը մեզ տալիս է ու վաճառում է, ու փառք Աստծու, էլ եմ կրկնում, որովհետեւ այդ վաճառելը փողով ձեռներս սաղ աշխարհով ֆռում ենք, որ մի հատ sense փոքր դետալ է պետք, փողը ձեռներս սաղ աշխարհով ֆռում, չեն տալիս, իրավունք չունեն։ Հնդկաստանը այդ զենքը Հայաստանի Հանրապետության տալիս է։ Դրա համար իրանց մերսի։ Ու հա, այս թեմային վերջի էֆիրում էի ասել, հիմա էլ։ Հիմա Հնդկաստան, Պակիստան բան է եղել, իսպաներեն ասում են choquen հարաբերությունները։ Հա, մենք գոնե ինֆորմացիոնի поддержка Հնդկաստանին պետք է անենք։ Մեր արտգործնախարարն է, վարչապետն է, кстати, если լինեի на уровне վարչապետը, Հնդկաստանին լրիվ աջակցեինք, չէ՞, բան ասեինք, որ մենք ձեր կողքին։ Մենք Հնդկաստանին, ժողովուրդ ջան, ոչ մի բանով չենք կարող օգնենք, там շատ տարբեր ուժեր ենք մենք։ Հնդկաստանը այնտեղ է, մենք ստեղ ենք։ Այդ հնդիկներին տես մի նայեք, Երևանում որ բան են աշխատում, առաջ քիչ են աշխատում։ Հնդկաստանը սուպեր մոշնի երկիր է։ Թե բանով իր ռազմարդյունաբերությունով, թե բանակով, թե միջուկային երկիր է։ Մի հատ էլ էդ ասեմ։ Ու այդ Հնդկաստան մեզ, հա, մեր վարչապետը կարող է խոսել, չէ՞, այդ բանի մասին։ Նա շնորհակալություն ասել, աջակցություն ասել այս Պակիստանի դեմ, այս ինչը որ սկսում է։ Դա այսօր էֆիրում խոսեցինք, մի հատ էլ ասեմ։ Ուրեմն 100 միլիոնանոց Թուրքիա կա, 9 միլիոնանոց Իսրայել կա։ Իսրայելն էլ Հայաստանից տարածքով երկու անգամ փոքր։ Ժողովուրդ, էլ եմ կրկնում, վրա երթ կանի Իսրայելը Թուրքիային։ Մենք պետք է դրան հասնենք ռազմարդյունաբերությունով։ Ռազմարդյունաբերություն դա նույն էկոնոմիկան է։ Դա էլ է էկոնոմիկա զարգացնում։ Մենք պետք է դա անենք։ Համաձայն ես իմ հետ, թե չէ, Արտակ ջան։ Լիովին համաձայն եմ, իմ կողմից կարող եմ ավելացնել, որ ԱՄՆ-ի տնտեսությունը ծաղկում ապրեց հենց երկրորդ համաշխարհային պատերազմի տարիներին, եւ այդ ծաղկման հիմնական շարժառիթը դա ռազմարդյունաբերությունն էր։ Ոչ միայն ռազմա, սենց ասեմ էլի, դա այն արդյունաբերությունն էր, որը մատակարարում էր մարտական գործողությունները, հա։ Խոսքի ավտոմեքենան չես համարի ռազմարդյունաբերության արգասիկ, բայց դա էլ իր զարգացումը ապրեց։ Բայց Վիլիսը արտադրում ենք, չենք համարում, բայց Վիլիսը արտադրում ենք։ Тяжелый металлургия չենք համարում ռազմաբան, ռազմարդյունաբերություն, но танки производили через тяжелую металлургию։ Հա, ու գնաց։ Հա, հա։ Ռազմարդյունաբերությունը դա էկոնոմիկայի այն բազային ճյուղերի զարգացում է նշանակում, հա, իսկ բազային ճյուղերի զարգացումը իր հետևից բերում է մնացած բոլոր ոլորտների զարգացումը։ Եթե, ինչ ասեմ, էլի, եթե մենք ունենանք ստաբիլ խաղաղ, հա, մի քանի տարի, կարծում եմ մենք կտեսնենք ուշ թե շուտ այդ մեխանիզմի գործունեությունը Հայաստանում եւ դրա պտուղները կքաղենք արդեն։ Այսօր ես ասեմ, Գոռն էլ կհաստատի կամ կշարունակի թվարկումը, Հայաստանում կան արդեն տասնյակներ ռազմարդյունաբերական ձեռնարկությունների։ 6 տասնյակից ավել, ժողովուրդ ջան։ Ահա։ Ռազմարդյունաբերության ֆիրմեր, որոնք տալիս են այսօր արդեն, նու կարելի ասել սերիական արտադրանք, հա, սերիական արտադրանք։ Մեր բնականաբար մեր այս իրավիճակից է բխում դա, որ սա մեր համար անհրաժեշտություն է դառել, մենք լարվածության ստեղ խնդիրներ ունենք, էլի, սահմանային գոտիներում եւ այլն եւ այլն, մենք ունենք մի հարեւան, որը պարբերաբար ռազմատենչ հայտարարություններով է հանդես գալիս եւ դա իհարկե չի կարող մեզ չանհանգստացնել։ Այսինքն ինչ որ մեկտեղ մենք հարկադրված ենք այդ ճյուղը զարգացնել, դրա հետ մեկտեղ այդ հարկադրված զարգացումը իր հետևից բերում է ընդհանուր տնտեսության զարգացմանը։ Տեսել եք տնտեսական աճի թվերը, հա, ինչ որ չափով սա պայմանավորված էր Ռուսաստանից գաստարբայտերների մեծ հոսքով, բան չասեցի, որոշ չափով։ Հիմա այդ հոսքը չկա, բայց էլի տնտեսական աճը կա եւ քիչ չի տոկոսը, էդ էլ ասեմ, էլի քիչ չի տոկոսը։ Հա, 12 չի, խոսքի օրինակ 5 կամ 6-ը, բայց դա էլ շատ նորմալ ցուցանիշ է։ Հա, եթե մենք համեմատենք Գերմանիայի հետ, չնայած մեր ստարտը շատ տարբեր է Գերմանիայի հետ, հա, բայց եթե Գերմանիայում 0.7% է, մեր մոտ գալիս է 10% էկոնոմիկա, то есть գալու է ժամանակ, որ մենք հասնենք, չէ՞, Աստված տա, Տեր Աստված, Աստված տա։ Հա, հələ մինչև դա շատ հեռու է, բայց այդ աճը մենք պետք է նկատենք, մենք հասկանանք, որ Հայաստանը աճում է ու ռազմարդյունաբերությունը այդ էկոնոմիկայի մի մաս է, մեծ մաս, որը հարց է լուծում։ Ժողովուրդ ջան, ուրեմն այս որ Սովետական Միությունում եղավ հեղափոխությունը, հա, բանը 17 թվին, բան, սախ էկոնոմիկան տապալվեց, Գալադայշի, Պավոլժե, Կազախստան, Ուկրաինա, Գալադամոր եւ այլն, սենց սով, մի հատ ահավոր վիճակ էր, որ մարդիկ սովից մահանում էին։ Или բրատիշկու ելի, ոնց որ այն գրքի մեջ էր գրած, բանը մեմուարների մեջ, ասում է, я братишку ел։ Մարդը փոքր երեխուն մորթում էին, հազար ներողություն, սենց ահավոր բան եմ ասում, բայց հա, դա եղել է։ Ու բանը, եփում ուտում էին, որովհետև բան չկար, հասկանում եք, սովետական էկոնոմիկան ինչը բարձրացրեց, չորնայ մետալուրգիա։ Այդ չորնայ մետալուրգիա, դա Ֆելիքս Էդմոնդովիչ Դզերժինսկին բան արեց։ Через это строятся паровозы, через это строятся танки, соответственно, այն գործարաններն են աշխատում, այն են աշխատում, շախտաներն են աշխատում այդ մետալուրգիան հանել, то есть պետք է մի բան, որը системообразующий բան է, ու ռազմարդյունաբերությունը այդ բաներից մեկն է։ Էլի եմ կրկնում, նայենք Իսրայելի օրինակին։ Չէր էս ռազմարդյունաբերություն, իրանց մոտ զարգացավ մեդիցինը, իրանց մոտ զարգացավ շատ բաներ, իրանց մոտ զարգացավ։ Ռազմարդյունաբերություն ֆունդամենտն էր։ Այո, մեր մոտ դա պետք է լինի։ Բացի նրանից, որ դա մեզ է պաշտպանում, մի հատ էլ էկոնոմիկա է բարձրացնում։ И потом, երբ որ մենք զենքը արդեն ունենանք, հիմա կա, հիմա ասենք իրանք ոչ ես, ոչ Արտակը իրանք չունենք մանրանալ, բան ասել եւ այլ եւ այլ, ժողովուրդ ջան, հիմա լավ բաներ կա, բանակ մտնում է, բայց հա, ժամանակ է պետք, որ ավելի լավը մտնի, ավելինը մտնի, որ ներողություն բառերիս համար, որ մեր վրա հարձակվողը, շտոբ տկլոր քամակով ոզնի վրա չհարձակվի։ Շարունակելով այդ թեման, Գոռ ջան, մենք հա Իսրայելին ոնց որ օրինակ ենք բերում, հա, Իսրայելը երբ որ պայքարում է, ասենք Համասի դեմ, իրանք պայքարում են։ Ոչ թե Համասին տրամադրում են, ասենք, մի քանի տասնյակ լրատվամիջոց եւ թույլ տալի իրանց երկրում վարել գաղափարախոսական աշխատանք։ Մենք Հայաստանում ունենք մեր Համասը, դա մեր բևեռադաշնակներն են, տեսակ տեսնեք, այս եթերը որ վերջանա, բևեռադաշնակները սկսելու են կոմենտներ գրել, իմաստազուրկ կոմենտներ։